Բարև սիրելի քույր եւ եղբայրներ, այսօր նորից մենք սկսում ենք Հայր Աստծո, Հիսուս Քրիստոսի եւ Սուրբ Հոգու հետ միասին մեր Աստվածաշնչյան ուսումնասիրությունը։ Ինչպես դուք գիտեք, նախորդ քարոզի ժամանակ ես քարոզեցի Աստվածային հրաշքների մասին, որի մեջ նաեւ վերցրեցի Աստվածային բժշկությունը։ Հետո ես ձեզ խոստացա, որ բժշկության թեման նորից կքարոզեմ, գնալով շատ-շատ տարբեր բժշկական թեմաներ կքարոզեմ։ Ինչու եմ ես շատ բժշկական թեմաներ քարոզում ու պետք է քարոզեմ, որովհետև մեր ազգը, ոչ միայն մեր ազգը, այլ նաև շատ աղքատ երկրներ մարդիկ հիվանդանում են, շատ-շատերը փող չեն ունենում, որ գնան բժշկի, ասենք ապահովակրված չեն։ Ու այնպիսի հիվանդություններ ունեմ, որ այդ հիվանդությունները բժիշկները չեն կարողանում բժշկել, դրա համար ես քարոզում եմ բժշկության թեման։ Բժշկության թեման շատ օգտակար թեմա է, բայց դրանից առաջ մենք պետք է իմանանք, ինչպես օգտվենք, ինչպես բարձրանա մեր հավատքը, որ մենք կարողանանք աղոթքի ժամանակ նաև մեզ համար աղոթենք ու բժշկությունը ստանանք։ Մեր Հայր Աստվածը տարբեր ձևերով է մարդկանց հետ կատարում բժշկությունը, առաջի հաղորդման ժամանակ էլ ասացի, հիմա էլ ասում եմ, լինում են մարդիկ բժշկում են, լինում են մարդիկ չեն բժշկում, լինում են մարդիկ են գրված է իմ ժողովուրդը մահանում է իմաստություն չունենալու պատճառով, այդ էլ է գրված Աստվածաշնչում։ Հիմա մենք ինչ կան շատ ուսումնասիրենք, ինչ կան մեր հավատքը զորավոր լինի, ինչ կան մեր հավատքը մեծ լինի, այնքան շատ բաների արդյունքների մենք կհասնենք։ Նույնն բժիշկներն են այս կյանքում անում, իրենք էլ ուսումնասիրում են, մինչև հիմա քաղցկեղի համար ասենք վերջնական բժշկություններ չեն հայտնաբերել, մի օր այս դեղն են արտադրում, մյուս օր այնի, մի օր այս ձևով են սկսում բժշկել, մի ուրիշ օր մի ուրիշ ձևով, եւ լինում են մարդիկ, որ ասենք իրենց բժշկություններից բժշկում են, մարդիկ ընում են, որ չեն բժշկում։ Ոստի նույնն են մեր հոգևոր կյանքում, մենք պետք է սովորենք, որ ինչպես օգտվենք Աստծո խոսքից ու մեր կյանքում օգտագործենք, որպեսզի բժշկվենք։ Այսօրվա թեման էլի ինչպես միշտ շատ յուրահատուկ ձևով ենք ընտրել, որովհետև Սուրբ Հոգին ա տվել, ու Սուրբ Հոգու թելադրածը ես գրում եմ, իրեն հնազանդեմ, ինքին ցույց տալիս է, ես դա քարոզում եմ։ Քարոզից առաջ, ինչպես միշտ, այսօր էլ աղոթենք Սուրբ Հոգին, Հայր Աստվածը, Հիսուս Քրիստոսը մեզ օգնական լինեն հասկանալու, օգնեն մեր հոգևոր աչքերը բացվի, մարմնական աչքերը բացվի, որպեսզի հասկանանք այս թեման, որպեսզի գնահատենք իր աշխատանքը, գնահատենք նաև Աստծո խոսքը, օգտագործենք մեզ համար մեր կյանքում։ Ողջույն ու շնորհակալություն Հայր Աստված, Հիսուս Քրիստոս Սուրբ Հոգի ձեր զորավոր հրաշքների համար, բժշկությունների համար, ձեր մեծ օրհնությունների համար, որ մեզ տվել է։ Հիսուս ջան, ողջույն ու շնորհակալություն, որ դու եկալ այս աշխարհ, մահացալ ու հարություն առալ մեզ համար, եւ քո խոսքում գրված է, քո վերքերով մենք բժշկվեցինք։ Սուրբ Հոգի ջան, հիմա եղի մեզ օգնական, ոչ միայն հիմա սկզբից դու տվել ես հայտնություն, այլ նաեւ ընթացքում դու հայտնություններ, որպեսզի մենք բոլորս միասին քեզնից սովորենք, ու նաև այն քույր եւ եղբայրները, ովքեր կլսեն այս հաղորդումը, հաղորդման ժամանակ թող իրենց մոտել հայտնություններ բացվի, Աստվածաշնչյան հայտնություններ, իսկ ովքեր հիվանդեն, օգնի հիվանդներին, բժշկվեն, զորությամբ լսվեն, կարողությամբ լսվեն, ցավերն իրենցից հեռանա, եթե մեղքի պատճառով է, խոստովանը մեղքերը ազատագրվեն, իսկ եթե դիվական է, ազատի դեպերից, իսկ եթե ասենք ուրիշ պատճառ կա այդ մարմնի հետ մեջ, վերականգնի ամեն ինչը։ Կողություն ու շնորհակալություն Հայր Աստծուն, Հիսուս Քրիստոսին, Սուրբ Հոգուն։ Ուրեմն ի՞նչ թեմա ենք մենք այսօր ուսումնասիրելու։ Մենք այսօր ուսումնասիրելու ենք 2-3 բարդ թեմաներ, որ մարդկային մեր առօրյա կյանքում շատ դժվար հավատալի բաներ են, ու մենք դա ուսումնասիրում ենք, որպեսզի մեր հավատքը առ Աստված, նրա հրաշքների վրա, նրա զորությունների վրա, նրա խոսքի վրա
էլ ավելի բարձրանա, ինչպես ասեցի, շարունակում եմ նույն ձևով։ Մենք գիտենք, որ գոյություն ունեն հիվանդությունների տարբեր տեսակներ, կա շատ-շատ հիվանդություններ, որ երևի բժիշկների կողմից էլ դեռ չի հայտնաբերված, կամ անուններ չկա, դիագնոզներ չկա եւ այլն եւ այլն։ Ու ամենա այսօրվա սարսափելի հիվանդությունը համարվում է սպիդը, համարվում է, ասենք, քաղցկեղը, որ մարդիկ լսում են արդեն ամիջապես իրենց աչքի առաջ գալիս է կյանքի վերջը։ Դե իրենց չի էլ կարելի մեղադրել, որովհետև նրանք անբուժելի հիվանդությունների շարքին են պատկանում ու մտածում են, որ եթե մեկը մեկը այդ հիվանդությամբ հիմա հիվանդա, վերջը մահ է։ Ինչ խոսք, գոհություն ունի նաև իմպակտը, կատվածահար լինելը, նրանք մարդը նախորդ չի իմանում եւ հանկարծ վարկյանի տակ է այդ հիվանդությունը հասնում, կամ մարդիկ գտնում են, որ կատվածահարը լինելուց կամ իմպակտ ստանալուց հետո նորից բժշկվում են ու վերականգնվում է առողջությունը, մարդիկ գտնում են միանգամից մահանում են։ Դա արդեն այն հիվանդությունը չի, որ մարդը արդեն գիտեր, թե այսօր կլինի, ինչ պետք է գա ու մտածեր, պայքարեր, կամ էլ ասենք իմանար, որ մահացու հիվանդ է։ Հիմի ինչի ես շեշտեցի, օրինակ սպիտը, այրան վարակումը, չգիտեմ հիմի Հայաստանում նորից սպիտ են ասում, ինչ են ասում, թե AIDS են ասում, ստեղ տենց են ասում, հա, ու մեկ էլ քաղցկեղը, դրանք են հիվանդություններն են, որ ամենա սարսափելին են հիմա։ Սպիտը այրան վարակումով է կատարվում, արյունը վարակվեց եւ մարդկա մի քիչ կարա երկար ապրի, մարդկա մեկ է տեսար ընթացքը շատ արագ է կատարվում ու դեռ դրանց դեմ այդ համաճարակների դեմ բժշկություններ չկա։ Մենք գիտենք, որ հիվանդության հետ նաև շատ-շատ է կապված մեր մտավոր, ասենք, կարողությունը, թե մենք ինչպես կկարանանք պայքարենք մտքով ընդդեմ այդ հիվանդություններին։ Դրա համար մենք պետք է իմանանք առաջինը, թե ինչ կարելի է անել, որ պայքարել դրա դեմ։ Եթե մարդիկ շուտ վախի մեջ են ընկնում լսելով դիագնոզը, ու մարդը իծնե, ոնց որ մենք ենք ասում, պանիկա, ինչ ենք ասում, այդպես անձնավորություն է, պանիկյոր անձնավորություն է, ուրեմն պանիկայի մեջ ընկնելով անմիջապես, ասենք, ավելի շուտ կմահանա, քան ինչ որ մի ուրիշ անձնավորություն, որը որ, ասենք, ավելի դիմացկուն խասիաթ ունի, բնավորություն ունի, լսելով չի ամիջապես վախի մեջ ունի ու կսկսի, իհարկե կասկածան վախ կգա ընթացքում, բայց կկարողանա դրանց դիմադրել։ Օրինակ, ինչի ես այդ բանը մեջ բերեցի, որովհետև հիվանդությունների մեծ մասի հետևում շուտ մահանալու վախը, որ մարդ ունենում է աչքի, արդեն եթե մարդը տեղից է վախկոտ անձնավորությունը ու վախն էլ կալով մարդու մեջ, սկսում է այդ հիվանդությունը արագացնել ու մարմինը հոգեպես, մարմնապես, ֆիզիկապես եւ անձը սկսում են քայքայվել։ Քայքայվել, օրինակ, գիշեր ցերեկը սկսում ես չքնել, սկսում ես մտածել, ինչ կան պետք է ապրեմ, ինչ կան չպետք է ապրեմ, պետք է ապրեմ, պետք է չապրեմ եւ այլն, նման շատ-շատ բաներ ակալես մարդու մտքի մեջ, ու մարդը սկսում է վախից արդեն ավելի շուտ տանուտ տալ, քան ստե ասենք հաղթահարել։ Դա սովորական կյանքում էլ այդպես, ենթադրենք, եթե մարդը կռվի է մասնակցում ու վախկոտ անձնավորությունա, վախից արդեն չկարողանալով կենտրոնանալ ինչ պետք անի, ինչ պետք անի, մեկ է տեսար ընկնում է ավելի շուտ թշնամու ձեռքը ու իր վերջը ավելի շուտ է գալիս, քան ովքեր որ ենթադրենք սառը դատողություն են ունենում եւ մտածում են, հլը ես այսպես վարվեմ կամ այնպես վարվեմ։ Վախը դա մի ոգի է, իղծ ոգի է, որը որ կալով մարդու մեջ
սկսում եմ մարդուն մտավոր տանջել, իշերցրեք մտքի մեջ կալով, տատեշ մտքեր տերելով, միան ժամանակ արդեն սկսում է իրա չար ու վատ աշխատանքը անել, ինչպես մենք գիտենք նոր գտակարանում, Հիսուս ասա, որ եթե բիղծ ոգով տևերից բռնված մարդ է լինում, տևերը եթե նրանցից դուրս են գալիս, մեկ էլ տեսար հանգիստ տեղ չեն գտնում, գնում են իրենցից 7-ը ավելի չար տևեր վերցնելով, գալիս մտնում են այդ անձնավորության մեջ, եւ այդ անձնավորության վերջը ավելի վատ անում, քան սկիզբը։ Այսինքն վախը կարողանում է ինքը որ ոգի է, չար ոգի է, իր հետ ուրիշ, ասենք, ոգիներ բերի, եւ վախի տարբեր տեսակները գնալով ոնց որ մի ծար արմատն ունենում է ու հետո ճյուղավորվում է ու իր վրա, ասենք, պտուղներ է բերում։ Վախը հիմնական այդպես է, կարով մարդու մեջ, որ արմատավորվում է, իսկ հետո սկսում է վախի տարբեր տեսակի ճյուղեր արձակել, մեծանալ մարդու մեջ ու նույնիսկ չար պտուղներ բերել։ Եթե մենք Աստվածաշունչը իմանում ենք, մենք նույնիսկ կարողանում ենք ասենք, եթե մահանամ էլ հավիտենական կյանքի կգնամ, որ մենք մեր Հիսուսին ունենք Տեր ու Փրկիչ, այդ դեպքում ասենք Տեր կկարանանք խաչալրված լինել եւ ընդեմ վախի ինչ որ մի բան մտածել, այդպես էլ անում, կամ մարդիկ, որ օրինակ ասենք ես Գերմանիայում գերմանացիներին շարչադրին եմ հանդիպում, քաղցկեղով հիվանդ են ելնում, կամ ասենք սպիտով հիվանդ են ելնում, իրենց հետ որ խոսում ես, ասում ա, որ ես մի օր կմահանամ, ինձ համար դա ոչ մի պրոբլեմ չի, եթե հավատացյալ է, ասում ա, կգնամ իմ տիրոջ մոտ։ Հա, իսկ մենք Հայաստանում մի քիչ մեր հոգեբանությունը ուրիշ ա, ուրիշ ձևով ենք այդ հարցին մոտենում։ Կա արդյոք քաղցկեղից կամ այդ սպիտից կամ ինֆարկտից կամ ինսուլտից բացի նաև ուրիշ հիվանդություն, որը որ մարդու շատ արագ կարող է մահվան տանել։ Հիմա մենք կմտածենք, ասենք, եսիմ կարող է լինի նման հիվանդություն։ Կա այդպիսի հիվանդություն, օրինակ, եթե մարդուն թունավոր օձը, ոսկին օրինակ, կծում է, եւ ինքը թունավոր օձ է, ու մարդուն բժիշկները կկարանան կամ օգնեն, կամ էլ թունավոր օձի գծածը ասում են, որ դեկա կար ժամանակ հաշվենք, դե լավ մի կես ժամ, եթե տվյալ պահին օգնող չլի, եթե բժշկի չեն գնացել, այլունը մակարդվում է, արդեն թունը իր մեջ է, մարդը մահանում է, եթե թունավոր օձը կծել է։ Այսինքն այդ մահը ավելի արագ է կատարվում ու ավելի վտանգավոր է այդ դեպքը, որ կատարվում է տվյալ ազնվորության հետ, քան այդ ազնվորությունը լսել, որ ինքը քաղցկեղով հիվանդա, սպիտ ունի եւ այլն եւ այլն։ Հիմա մենք նայենք, արդյոք Աստվածաշնչում այդ թեման գրված է եւ ինչ է ասում տիրոջ խոսքը, ու մենք հավատանք ու զորանանք, եթե ինչ որ հիվանդություն ունենք, համեմատենք սրա հետ եւ քաջություն ունենանք, հաղթահարենք հիվանդություններին տիրոջ կողմով աղոթքով, իրավ խոսքին վստահելով առաջ գնանք։ Դա գործ առաքելոց 28-րդ գլխի առաջի խոսքից մինչև 7-րդ խոսքն է։ Հիմա շատ-շատերը արդեն գիտեն, որ դա վերաբերվում է Պողոս առաքյալին, որ Մաթա գլխին ընկավ նավարկությունից հետո ու իրեն օձը գծեց, ու գրված է, որ դա թունավոր օձ էր, որ իրեն գծեց, բայց ինչ կատարվեց իրա հետ, հիմա մենք արդեն կնայենք։ Երբ արդեն փրկված էինք, այն ժամանակ իմացանք, թե այն կղզու անունը Մելիթին է, եւ բարբարոս բնակիչները մեր հանդեպ չափից ավելի մարդասիրություն ցույց տվեցին, խարույկ վառեցին եւ մեզ բոլորիս ընդունեցին տեղացող անձրևի և ցեղի պատճառով։ Եվ երբ Պողոսը բավականին շատ չոր ջուղեր հավաքեց և խարույկի վրա դրեց, մի իշ կրակի տաքության պատճառով դուրս գալով կախվեց նրա ձեռքից։ Եվ երբ բարբարոսները գազանի նրա ձեռքից կախված տեսան, միմյանց ասացին, ուրեմն մարդասպան է այս մարդը,
որը թեպետ ծովից փրկվեց, բայց արդարությունը նրան թույլ չտվեց, որ ապրի։ Ապա Օղոսը կազանին կրակի մեջ թափ տվեց եւ իրեն ոչ մի վատ բան չպատահեց։ Իսկ նրանք սպասում էին, որ նա կորչի կամ կմնի ու հանկարծակի կմեռնի։ Շատ սպասելուց հետո, երբ տեսան, որ նրան որևէ բնար չհասավ, նորից խոսք դարձրեին եւ ասում էին. Սա մի աստված է։ Ուրեմն Մելիթին է կամ Մարդ հակացին տանու ինքացինա։ Պողոս Արաքյալը, որ այն իր ժամանակ արդեն սկսում էր ավետարանը տարածել, նավապետության ենթարկելով ընդան այդ կղզին։ Ու այդ կղզին այն ժամանակ զարգացած մարդիկ չէին, այստեղ գրածա բարբարոսների ձեռքեր, այսինքն են ոնց որ վայրենի ցեղերը, սրանք էլ են վայրենի ցեղերը, ու այս վայրենի ցեղերը շատ լավ գիտեն, թե այդ օծը, որը որ Պողոսի ձեռքից կախված էր, ու ասեն կձերը Պողոսի ձեռքը, ինչպիսի օծ է, նրանք գիտեին շատ լավ, ու նրանք սպասում էին, որ Պողոսը պետք է մահանա։ Ինչի էին սպասում, որովհետև գիտեին, որ դա թունավոր օծ է, արդեն Պողոսի կծելա, էլ ոչ մի հնար չկա։ Եվ ինչ կատարվեց։ Պողոսը ոչ վախեցավ, ոչ պանիկայի մեջ ընկավ, ոչ էլ ոչ մի բան, որովհետև ինքը ծառայում էր Աստծուն ու գիտեր, որ եթե թեկուզ դա թունավոր օծ է, բայց իրեն չի կարանալու վնասի, որովհետև ինքը պատկանում է Հայր Աստծուն, Հիսուս Քրիստոսին, Սուրբ Հոգուն։ Ու ինքը վստահաբար թափ տվեց իր ձեռքը եւ օծը ընկավ։ Սպասեցին, սպասեցին, չմահացավ Պողոսը։ Իսկ հետո այդ բարբարոս մարդիկ այդ ցեղերը նրան ասեցին, սա մի աստված է։ Եթե մենք հետո կարդում ենք, Պողոսը այդ կղզու, ասենք, բանի կղխավորի հետ խոսես, նրա դրանից հետո կատարվեց, նրա հայրը ջերմով բորլուծությամբ հիվանդ էր, ընկած էր անգողին, Պողոս մոտեցան, նրան ձեր տարեց, աղոթեց եւ բժշկվեց, հետո բոլոր շատ հիվանդները, որ գալիս էին, աղոթում էր, բժշկում էր։ Այսինքն, տվյալ պահին այդ մարդկանց հավատքը այնքան զորացավ Պողոսի այդ արարքի հանդեպ, որ տեսան, որ թունավորոցը չկարողացավ այդ մարդուն վնաս տալ, իրենք ասում են, մարդ ուրեմն աստված է, դե իհարկե աստված չէ, բայց Աստծո ընդրյալ էր, աստված նրա հետ էր, Աստծո Սուրբ Հոգին նրա հետ էր։ Հիմա մենք դառնում ենք ստեղ հիվանդությանը, ստեղ հետ ենք դառնում թույնին։ Ինչու Պողոսին ոչ չկարողացավ թունավորի։ Գծից թույնը անցավ այրամի մեջ, բայց Պողոսը չմահացավ։ Տակ Պողոսի հավատքն էր։ Պողոսի հավատքն էր առ Աստված, որ եթե օծերը մեզ կծեն, միևնույնն է, մենք չենք մահանալու, որովհետև մեր Տերը ուժ ու զորություն ու կարողություն է տվել օծերի ու կարիճների վրա։ Նաև Սատանան, որպես օծ, օծի սիմվոլ, նրա եւ իր ապիղծ օկների վրա։ Այստեղ մենք տեսնում ենք Պողոսի զորավոր հավատքը։ Որտեղից Պողոսը գիտեր, որ մենք իրավունք ունենք օծ ու կարիճների վրա, եթե դրանք մեզ կծեն, մեզ վնաս չեն տալու։ Մենք գիտենք, որ Պողոսը դարձի եկավ, իր դարձի գալուց հետո շատ տարիներ մենակ ծառայեց, հետո նաև հանդիպեց Պետրոսին, հանդիպեց մյուս եղբայրներին, ու նրանց հետ խոսեց, ինչի մասին խոսեց, եթե մենք հավատացյալ ենք, որ հանդիպում ենք իրար հետ, մենք ինչից ենք խոսում, մենք խոսում ենք Աստծուց, մենք խոսում ենք Աստվածաշնչից, մենք խոսում ենք հրաշքներից, մենք խոսում ենք բժշկություններից, մենք խոսում ենք նշաններից, վկայություններից, իսկ Օղոսը շատ խոսալու թեմա ուներ, եթե ինք հանդիպել էր Հիսուս Քրիստոսի առաքյալների հետ, ինչ խոսալու թեմա ուներ, իհարկե իրեն հետաքրքրում էր Հիսուսի հետ նրանց ամբողջ 3 տարվա ծառայությունը, Հիսուսն ինչ արեց, Հիսուսն ինչ ասաց, Հիսուսն ինչ պատվիրեց։ Մեկը ես, որ սովորական հիմնի անձնավորություն եմ, հանկարծ Պետրոս առաքյալը հիմնի այն ժամանակա շրջանում հայտնվի,
Ես էլ Պետրոս Արաքյալին այնքան հարցեր կունենամ տալու, որ կասեմ, ես ուզում եմ իմանամ Հիսուսի մասին այս, այն, նման բաներ։ Նույնն է Պողոս Արաքյալն է նրան հարցեր տվել։ Նույնն է նաև հետաքրքրում, տերը ձեզ վերջում վերջնական ինչ պատվիրեց, ինչ ասավ, ինչ պետք է անենք։ Իհարկե, եթե մենք կարդում ենք Մարկոս Ավետարանի 16-րդ գլխում, 16-րդ գլխի, Մարկոս Ավետարանի 16-րդ գլխի, 16-ից մինչև 18-րդ խոսքերում, գրված է, որ ինքը Հիսուս Քրիստոսը պատվիրեց իր աշակերտներին, ասենք գնան եւ ծառայեն, ու նրանց պետք է հետեւի այս նշաններն ու հրաշքները, ովքեր որ կհավատան։ Եվ նրանց ասաց. Գնացեք ամբողջ աշխարհում մեկ եւ քարոզեցեք ավետարանը բոլոր մարդկանց։ Ով հավատա եւ մեղրտվի, պիտի փրկվի, եւ ով չհավատա, պիտի դատապարտվի։ Սրանք են նշանները, անցած անգամ մեկ նշանների հրաշքների մասին խոսացեք, նաեւ մեր դենա խոսում նշանների մասին, որոնք պիտի ուղեկցեն նրանց, որոնք հավատում են։ Իմ անունով դևեր պիտի հանեն, լեզուներ պիտի խոսեն, իրեն ձերքերի օցեր պիտի բռնեն, եւ եթե մահացու թույն խմեն, դա նրան չպիտի վնասի։ Հիվանդների վրա ձեռք պիտի դնեն եւ բժշկեն։ Իրեն ձերքերին օցեր պիտի բռնեն, եւ եթե մահացու թույն խմեն, դա նրան չպիտի վնասի։ Ինչ է կարծում, արդյոք Պողոս Արաքյալն ու Պետրոս իրար հետ այս թեմայից խոսացել են, իհարկե խոսացել են։ Եվ այդ օցը կախվեց Պողոս Արաքյալի ձեռքից, թունավոր օցը։ Պողոսը մտքի մեջ կամ էլ իսկի չասաց, արդեն գիտեր, որ ինչ է իրեն հասանելի, թափ տվեց, ասաց, գնա ինձնից ենյան, կարող է իսկի վիրավորական երկու հետ պարել, օցը հասեին ասի։ Ու մազաչափ անգամ ինքը չվախեցավ, վախին տեղ չտվեց, որ կար մտներ իր մեջ, ասեցի առաջ, վախը պիղծ ոգի է, կարող իր հետ վերում է նաև ուրիշ պիղծ ոգիներ եւ իր չարգոր ստանում է, բայց Պողոս Արաքյալը վախին տեղ չտվեց, կասկածանքին տեղ չտվեց, հեն կարող է մեռնեմ, կարող է ստեղ մնամ, ես սպանում կղզում մնամ, վայ սա թունավոր է, վայ հենա բժիշկներ կանչեցեք, վայ ես ինչ կլնի, ինչի լնի, այն մարդիկ էլ, որ վայրենի ցեղեր են, ասեն ինչ պետք է լինի, թունավորոց է գծել, հենց այ մտածում եմ, որ պետք է ուրես, մահանաս։ Մի հատ սենց պանիկայի մեջ չնգավ, բասկածանքի տակ չանալ, ասակին տերը գիտի, մտքի մեջ երևի կամ են բարձրի Մաստվածը գիտի, հլի ես հեռոմ էլ պտի հասնեմ, մինչև է գիշերը հրեշտակն ասել է, որ չվախենաս են նավը ասենք գործանվելուց առաջ, դու մինչև հեռոմ պտի հասնես, նա էլ ասել էր տերը, ես հեռոմ պտի հասնեմ, ես սատկած ոցի ինչա, որ ինձ ինչ է լանի, թե կուզ եղ թույն ուներ, իրա թույն ինձ չի կարա, ոչ մի վնաս տա, ու այդպես էլ իրականում եղավ։ Նույնը, եթե մենք ուզում ենք, որ մեր հավատքը զորանա, թե գուզ եթե բժիշկները ինչ դիագնոզ էլ մեզի կտան, մենք չպտի թույլ տանք այդ դիագնոզի վախը մեր մեջ մտնի և մեր մարմինը սկսի կրծոտել։ Մեր սիրտը, մեր հոգին, մեր անձը սկսի կրծոտել և հասցնի այն օրվա, որ արդեն մահանա։ Իսկ Պողոսը այդպես չվարվեց։ Այսինքն, եթե մեկը քաղցկեր ունի, եթե մեկը ուրիշ բավ վտանգավոր հիվանդություն ունի, այն աստիճանի վտանգավոր չի, ինչ որ այս օցի կատարած աշխատանքը Պողոս Արաքյալի հետ, որ ինձ ձևի վտանգավոր, որ այդտեղ ոչ բժիշկ կար, ոչ մեկը կային, որ իրեն օգնեին, շատ կես շան հետո արդեն ինքը մահացած դիմել, եւ չմահացավ։ Իմի շատ երեկը լսենք, ասեն, երևի այդ օցը թունավոր չէ, չնայած որ ստեղ գրած ավը թունավորա, որովհետև որ բարբարոսները գիտեն, ճանաչում են ինչ օցա կախվել, եւ նրանք սպասում են, որ Պողոսը հեսա պետք է ուռի թույնից ու մահանա, բայց չմահացա։ Հիմի մենք շուր ենք գալիս տիրոջ մի ուրիշ խոսքի մեջ, էլի օց եւ մարդ կծել եւ էլի ասենք կենթանի մնալ, այդ նորից աստվածային խոսքին։ Եթե հիմի Պողոսին ասենք կասկածանքի տակ դնեն, շատ են ասել կարողա թույնավոր չէ, բա հիմա տեսնենք այն մյուս տեղը, թույնավոր էին, թե թույնավոր չէին, որ այն մարդկանց էլ գծում էին, որոշ մարդիկ մահանում էին եւ ինչու էին մահանում,
իսկ որոշ մարդիկ էլ չէին մահանում եւ ինչու չէին մահանում։ Դա 4-րդ Մովսես հայկական թվոց 21:7-9-ն է, որտեղ որ անապատում գիզող օձեր եկան, այսինքն թույնավոր օձեր եկան, ժողովուրդը որ տրտընջում էր, ժողովուրդը որ չէր ուզում ոչ մի բան, իրենց հետաքրքրում էր երբ կնային նոր ծստրկության մեջ մտնեին եւ այլն, իրենց տրտունջի իրենց մեղքի արդյունքն եկավ օձերը, ու սկսեց գծել, ու մարդիկը սկսեցին մահանալ։ Մովսեսը աղաչեց Տիրոջը, որպեսզի Տերը, ասենք, այդ պատիժը հեռացնի մարդկանցից։ Մենք գիտենք, որ այդ պատիժը մենք կրում ենք, եթե մենք ենք մեղավորվում, ոնց որ սովորական մարմնական կյանքում ինչ որ մի բան սխալ ենք անում, ու մենք մեր սխալը արդյունքն էլ ուտում ենք։ Նույնն էլ այստեղ է սոցերի պատմությունը։ Բայց տեսնենք, թե ինչ եղավ։ Թվոց 21:7-9-ը։ Ժողովուրդը Մովսեսին եկան ուսին։ Տիրոջ դեմ ու քեզի դեմ խոսելով մեղանչեցին։ Աղոտ կրե Տիրոջը, որ մեր վրային օձեր վերցնի։ Մովսեսը ժողովրդի համար աղաչեց։ Եվ դեմ ասավ Մովսեսին. Քեզի գիզող օձ մշինե ու զանիկա ձողին վրա դիր։ Ով որ օձեն խածվի, անոր թողնայի ու ապրի։ Եվ Մովսեսը բղնձե օձ մշինեց ու զանիկա ձողին վրա դրա, եւ օձը մարդ մեկը խածեր, մարդը բղնձե օձին նայի եւ ամենջապես կարող ճանար։ Ուրեմն թունավոր օձեր էին, մենք գիտենք, որ այդ օձերի պատճառով քանի հազարը, 100,000-ը մարդիկ տվյալ պահին մահացել են ու գնացել են, բայց իրենց մեղքը, իրենց տրտունջը, իրենց բողոքը, իրենց ամեն ինչը իրենք հասկացել էին, ինչ որ ցանենք են էլ կհնձենք, պատիժն է ստացել են։ Հիմի ետ ենք տարնում այստեղ օձի այս պատմությանը։ Տերը Մովսեսին ասավ միակ ըղմձից օձ սարքի, ով որ նայի, եթե հանկարծ իրեն այդ թունավոր օձը գծելա ու ինքը հենց նայի այդ ըղմձից օձին, ամիջապես կենթանի կմնա։ Հիմի մենք ֆիզիկական տեսակետով, գիտական տեսակետով բանով ոչ մի բան չենք կարող այդտեղ մեկնաբանել, թե սա այսիշ պատմություն է, եթե դու օձը քեզի ստեղ գծի, բայց այնտեղ մի հատ բղնձից օձ է սարքած ու ասենք կանգնեցրած, դու նայում ես նրան ու չես թունավորվում, ես ինչ հրաշքա, բղնձը օձը ինչ կապ ունի դրա հետ։ Այստեղ պարզապես բղնձը օձը ոչ մի կապ չունի մեզ հետ կամ այդ տվյալ մարդկանց հետ, ու որ օձը գծել է։ Այստեղ մենակ կապ ունի հավատքը այդ մարդկանց հավատքը եւ հնազանդությունը։ Հավատքը առ Աստված, որ եթե օձը ինձ գծի ու ես նայեմ այն բղնձի օձին, չեմ մահանա։ Դա հավատքն է։ Իսկ երկրորդը, որ Աստված այդպես մեկնաբանեց Մովսեսին, եւ Մովսեսն էլ նրանց ասաց, նրանք հնազանդվեցին, որ Մովսեսն էս տեսա ասել, Տերը իրեն այդպես է պատրել, ուրեմն մենք նայենք։ Այդ էլ հնազանդություն էր, հավատք եւ հնազանդություն։ Թե չէ սենց որ մարդկային տեսակետով նայես, ահա, օձը ստեղ գծել է, արդեն այն թույնը այրան մեջ է, ինձ ի՞նչ, այնտեղ մի հատ բղնձի օձ է կանգնած, դա ինձ ի՞նչ կարանի, ոչ մի բան։ Պարզապես Տիրոջ խոսքը այնքան զորություն ուներ անապատի այդ մարդկանց համար, որ ովքեր որ հավատում են, այդ թույն իրենց ոչ մի վնաս չէ տալիս, այն օձը ընդդեմ իր համար կանգնած է, կանգնած չէ, ինչ են արել, սարքել են, ինչ են սարքել, դա նշանակություն չունի։ Այստեղ հավատք, որ հավատացին, որ եթե գծի, նայենք, հնազանդություն, հավատք ու հնազանդություն, եւ մենք կփրկենք։ Այստեղ էլի թույնը մտավ մարդկանց մարմնի մեջ, այրան մեջ, բայց իրենց վնաս չտվեց ու չկարացավ տալ։ Մեր Հիսուս Քրիստոսը շատ բան հին գտակարանից մեջ բերումներ է անում։
Այն ինքն էլ գիտեր գտակարանից, հին աստվածաշնչից, որ օձը անապատում գծեց մարդկանց, բայց շատ մարդիկ, ովքեր որ հավատացին Աստծո խոսքին, ովքեր որ հնազանդվեցին, նրանց ոչ մի վնաս չեկա, դրա համար ինք հասավոցերն ու կարիչների վրա ձեզ իշխանություն եմ տալիս, եթե ձեզ գծեր թույնավոր ինչ-որ մի բան խմեք, չպտի մահանաք։ Է նույնն էլ հիվանդությունն է, հիվանդությունն էլ թույն, որ գալիս է մեր մարմնի մեջ։ Հիվանդությունը թույն է, շատ հիվանդությունների հետ է դևեր են նստած։ Եթե մենք արդեն հավատք ունենք այս բանի, որ թույնով կարա եկեշամ, հետո մեռածնեի ու չմեռա, որովհետև Աստված, Աստվածաշնչում ունի գրած, որ չենք մեռնի, որ հավատում ենք, Պողոս Առաքյալներ հավատաց ու չմեռա, ուրեմն այս հիվանդությունը, որ իմ մարմնի մեջ կա, դա ինձի մահվան չի տանի, ուրեմն ես չեմ վախենում, եթե դիագնոզն եմ լսեցի, չեմ վախենում, վախին դեղ չեմ թույլ տալիս ու վախը իրապես ոգիների հետ չեն գայի մեջ բնակի, կասեմ նա իմ տերն է, որ օձը ամենաշուտ կարա մարդկանց մահացնի, բայց նա օձի բերանից իր մարդկանց, իրեն ենթարկվող մարդկանց ովոր հնազանդվել է, փրկել ինձ էլ ես հիվանդությունից կփրկի ու կփրկի ու կբժշկի։ Հետո մենք գիտենք, որ նաև գրված է նրա դերքերով մենք բժշկվեցինք ու այդ է հիվանդությունը կա, ուրեմն շեշտում են։ Տեր կողոցուն ու շնորհակալություն քու վերքերով ինձ բժշկել ես, ես բժշկվել եմ քու վերքերով։ Այսինքն ես տիրոջ խոսքը առաջի տեղն եմ դնում, մենք պետք է սովորենք, որ տիրոջ խոսքը առաջի տեղը լինի, ոնց որ այստեղ անապատում մարդիկ տիրոջ խոսքը առաջի տեղը դրեցին, նայի, նայեցին ու հնազանդվի։ Տիրոջ խոսքը, եթե մենք մեր կյանքում առաջի տեղն ենք դնում ու ճշմարիտ ենք ընդունում, մենք արդյունքի հասնում ենք, իսկ եթե մենք տիրոջ խոսքը պետք է կասկածենք ու չհավատանք, ուրեմն մենք արդյունքի չենք հասնի։ Չենք հասնի, եթե պարզապես տենցել կգնա։ Վերջ արդեն, որ շատ են տանջվել ու տարապելու, որ ես մի օր մեզ պտի տանի, չի թողնելու, որ տանջվենք ու տարապենք։ Կաստելա, տանջվումը տարապումը տանենք իր է։ Հիմի ես մյուս հրաշքներից բացի, օքեյ, օձին էլ թողնենք, թույններ թողնենք, ամեն ինչներ թողնենք, ընենք մահի հետևը։ Մահի հետևը մարդ, ասենք իմ հիվանդություն, ունի մեկը, ու շատ ծանր հիվանդ է, բայց դեռ չի մեռել, դեռ կենդանի է։ Արդյոք Տերը կկարանա իրեն բժշկի։ Այդ ամենածանր հիվանդության պարկածը, վերջի շնչի վրա պարկածը, կկարանա Տերը բժշկի։ Իհարկե կկարանա Տերը բժշկի։ Հիմա շատ եք ասեմ, դե որ եթե բժշկեր, ի՞նչ կբժշկեր, փախը չբժշկեց, այնքան մարդիկ կան, որ բժշկում են, վերջի շնչի վրա մարդիկ բժշկում են։ Դե մարդիկ են կանգնում են, մահանում են, նորից ձեր են գալիս այս աշխարհ։ Ես հենց 5 մարդկանց իմ ծառայության ընթացքում ծառայել եմ, 5 մարդ մահացել են ու հետ են եկել այս աշխարհ։ Տերն արել է իր հրաշքները։ Հիմի մենք ետ ենք դառնում Աստվածաշնչի նոր կտակարանի այն բաժնին, որ եթե ասում ենք մարդը ծանր հիվանդ է, բժիշկն են ասել են առավոտ պետք մահանա, սյո փրկում չկա, արդյոք Տերը այդ մարդում կարա փրկի ու կարա բժշկի, և որտեղից մենք կարանք դա սովորենք։ Ոնց անենք, որ մեր հավատքը զորանա, եթե մեր ու մեկի հիվանդա, բայց այն աստիճանը չէ, որ առավոտը պետք մահանա, կոնյան այս բաժինը մենք կարդանք, որ մեր հավատքը զորանա ու վստահենք Տիրոջը։ Տիրոջը վստահել, իր խոսքին վստահել, դա ամենակարևոր բանն է։ Մենք դրանով իրեն բարձրացնում ենք, վստահում ենք, իրեն բարձրացնում ենք ու ինքն էս է կատարում իր աշխատանքը։ Հովանես 11:35-45-ը կարդա։ Մի այնպիսի դեպք, մի այնպիսի բժշկություն, որ արդեն այստեղ թույնն էլ մի կողմ թողնենք, հիվանդության տեսակներն էլ մի կողմ թողնենք, ամենածանր հիվանդություններն էլ մի կողմ թողնենք, ասենք մահի, մարդ մահացավ։ Մի օր չէ, երկու օր չէ, երեք օր չէ, 4 օր մահացած։ Եվ Հիսուսը արտասվեց, հրեաներն ասացին, տեսեք ինչքան էր սիրում նրան, նրանցից ոմանք ասում են, սա որ կույրի աչքերը բացեց, չէ կարող նաև այնպես անել, որ սա չմեռներ։ Հիսուսը դարձյալ խրովելով ինքնի մեջ եկավ գերեզմանը։ Սա մի քարայր էր, որի վրա մի քար էր դրված։
Եվ Հիսուսն ասաց. Այդ քարը մի կողմ դրեք։ Մարթան, մեռածի քույրը, նրան ասաց. Դե հիմա արդեն նեխած կլինի, քանի որ 4 օրվա մահացած է։ Հիսուսը նրան ասաց. Քեզ չասացի, եթե հավատաս, կտեսնես Աստծո քարքը։ Երբ քարը վերցրին, Հիսուս աչքերը վեր բարձրացրեց ու ասաց. Հայր, գողություն եմ տալիս քեզ, որ ինձ լսեցիր։ Ես գիտեմ, որ ամեն ժամ լսում ես ինձ, բայց այս անունն եմ իմ շուրջս կանգնած այս ժողովրդի համար, որպեսզի հավատան, որ դու ինձ ուղարկեցիր։ Երբ այս ասաց, բարձր ձայնով աղաղակեց և ասաց. Ղազարոս, վեր կաց, դուրս արի։ Եմ մեռելը ելավ, կապված ոտքերով, ձեռքերը երիզով ամրացված, եւ երեսը վարշամակով պատած, եւ Հիսուսը նրան ասաց. Արձակեցեք նրան եւ թողեք որ գնա։ Հրեաները շատերը, որոնք որ եկել էին Մարիամի մոտ, եւ տեսան ինչ որ Հիսուսն արեց, հավատացին նրան։ Իսկ նրանցից ոմանք գնացին Փարիսեցիների մոտ եւ պատմեցին նրան ինչ որ Հիսուսը արեց։ Ուրեմն Ղազարոսը 4 օրվա մահացած անց, 4 օր ինքը եղել է այդ գերեզմանոցում։ Հայերենի մոտ գերեզմանները եւ այդ ժամանակ գերեզմանները ժայռերի մեջ էին փորում, ոնդանիկներով, ասենք որ մեկը որ մահանում էր, իրենց այդ ժամանակ պատանքը, ոնց որ այդ կարթացին կտորով փակած, իրենց տանում տնում էին այդ քարանձավների մեջ։ Դա իրենց ոնց որ ազգային գերեզմաններն անում։ Իսկ դեմն էլ քար էին տնում, քարով փակում էին։ 4 օր փակ, ասում ենք Հայաստանում են փակում, գիտենք շոքն ինչ է, գիտենք եղանակն ինչ է։ Այստեղ իզուրտեղը չասած մարդավոր արդեն նեխած կլինի, այսինքն շոք ա եղել, որ 4 օրվա մարմինը մարդուն եթե տնում ես գերեզմանը, նեխած կլինի։ Ու Հիսուսին ասա։ Բայց Հիսուսը նրան ասա. Քեզ չասացի, եթե հավատաս, կտեսնես Աստծո քարքը։ 4 օրվա մահացած մարդուն Տերը կանչեց աղավատուց եւ նա վեր կացավ, ազատեցին նրան, քանդեցին նրա կապանքները եւ նա կենթանի կանգնեց մարդկանց առաջ ու շատ-շատերը հավատացին։ Մի ուժ անգամ էլ որ գտնում են, կտեսնեն, որ Ղազարոսը նստած էր Հիսուսի հետ հաց ուտելու։ Հիմի, եթե մի քույր եւ մի եղբայր շատ ծանր հիվանդություն ունի, ի՞նչ կասի արդեն մահացած մարդու մասին։ Ես ուզում եմ, որ շատ բան, որ մենք միասին ուսումնասիրում ենք, դուք ոչ թե մենակ լսելով լսեք էսի, ու ասենք լսելով սենց մենակ ձեր մեջ մտածեք, այլ ես սիրում եմ անձամբ ինքս այդ թեման, որ կարդում եմ, միաժամանակ պատկերացնեմ այդ թեման։ Եթե մենք սկսում ենք այդ թեման պատկերացնել, մեր մեջ ավելի ամբրափնդվում է ամենը։ Հիմա եկեք միասին պատկերացնենք. Օձը, օձի թույնը շուտ սպանողը չմահացան, նրան չմահացան, Պողոսը չմահացավ եւ այլն եւ այլն։ Այստեղ մի մարդ մահացել է գերեզման են դրել, արդեն համարյա հոտել է։ Հələ եկեք պատկերացնենք մեր պատկերացումով։ Մեռած մարդը 4 օր տրած իր գերեզմանոցում, Հիսուսը գալիս է Եվ կորում է, Ղազարոս դուրս է, ու Ղազարոսը դուրս է գալիս։ Հիմա այստեղ սա իմ ֆանտազիան չի, որ շատ-շատ են ասեն, ասենց մեծ-մեծ կարոզես, մեծ-մեծ կասես։ Ես կարոզում եմ նա, ինչը որ կրված է։ Ես կրվածից դուրս ոչինչ չեմ կարոզում, ոչ սուտ եմ խոսում, ոչ չափազանցնում եմ, ոչ-ոչ մի բան։ Այստեղ մնում է մեր միջև իսպիսի մի բան։ Կամ մենք Աստծո խոսքին հավատում ենք, ինչ որ գրված է, ու ընդունում ենք մեր մեջ, կամ էլ մենք Աստծո խոսքը սուտ ենք անում, ասում ենք, որ հնարավոր չի։ Որ ցենց քննադատական ասենք, այս Զոյան էսինչ ասում, հնարավոր չի։ Ես հավատում եմ սրան, որ Տերը
հազարոսին 4 օրվա մահացած հազարոսին նորից կյանք ունեցավ։ Եթե 4 օրվա մեռած մարդը ինչ դիագնոզ է որ ունեցել, այստեղ հազարոսի դիագնոզի մասին չի գրած։ Ինչ դիագնոզ է որ ունեցելա, ու հիմի ցանկացած հիվանդ մարդ ինչ դիագնոզ է որ ունենա, հազարոսի այս վայրանդին հենց չի հասել։ Այս մոմենտին չի հասել, որ հազարոսի նման արդեն մեռած է։ Հենց հիվանդ է, հենց իր մարմնի մասերի շատ-շատ մարմնի մասեր առողջ գործում են, ինչ որ մի հիվանդ տեղն է ընդհատել, չի ընդհատվում, այդ է դիագնոզը դարձ է, բայց հենց մեռած չի։ Իսկ այս մարդը հեռած է, մահացած մարդ 4 օրվա հոտած երևի։ Հենց պատկերացրեք, մի հատ աչքով պատկերացրեք, գնում ես, նամանավանդ մենք հավատացյալները գնում ենք, մի հատ դիակ ատրած ու հարցնում ենք, քանի օր այս դիակը ստեղ դրած, ասում են 4 օր։ Անմիջապես մենք ասենք 4 օր, այն ծրա թերքերը հետ են տվել, էսքի չեն թաղը։ Իսկ դերը այդ 4 օրվա դիակին հետավերադարձնում կյանքի։ Ոչ միայն կյանքի է իրեն վերադարձնում, նաև բժշկում է նրան։ Պատկերացրեք ինչ է կատարվում, ինչ հրաշքներ է կատարվում։ Հիմի սիրելի քույր և եղբայրներ, ով որ ինչ հիվանդություն ունի, նա մանավանդ եթե հավատացյալ եք, ես քի եմ շեշտում հավատացյալ, որովհետև դու ու Աստված ձեզ հետ ուխտ ունեք ընկած, ու եթե հիմա թեկուզ քու տարիքը չէ, արդեն 80-ը չի անցի, 90-ը չի անցի, 100-ը չի անցի, ուզում ես ապրես, հավատա, եւ դու կտեսնես Աստծո քարքը։ Տերը դա ասաց մարդային։ Տերը ասում է դա նաև մեզ։ Աստվածը շունչը կամ ավետարանը չեն պատկանում անցյալին։ Նրանք պատկանում են նաև ներկային ու ապակային։ Աստծո խոսքը այդպես է. երբեք անցյալին չի պատկանում, ներկային ու ապակային անցյալին։ Ինչպես Հիսուս Քրիստոսը նույնն է երեք այսօր եւ հավիտյան, այնպես էլ իր խոսքն նույնն է երեք այսօր եւ հավիտյան, այնպես էլ իր գործը նույնն է երեք այսօր եւ հավիտյան, ինքը կատարել է, կատարում է եւ կկատարի, որպեսզի դրանով փառավորվի Հայրը։ Իսկ ստեղ մնում է ինքը մեզ հարց է տալիս մարդային նման. հիվանդ ես դու, այո, կարամ ես բժշկեմ, կասես այո, ու նա կասի, քեզ չասացի, եթե հավատաս կտեսնես Աստծո հարկը։ Հիմի նույնն էլ ինքը մեզ ասում, ձեզ չասացի, եթե հավատաս կտեսնեք Աստծո հարկը։ Սիրելի քույր ու եղբայրներ, ուզում եմ, որ գնալով էլ ավելի ու ավելի մենք հավատանք նրա խոսքի, նրա հրաշներին ու նշաններին, ինչպես անցած անգամ ասեցի, այստեղ էլ ակնհայտ նշանները, հավատանք ու վստահենք։ Ինչքան շատ ենք մենք հավատում ու վստահում այդ ամենին, այնքան մեր մեջ ավելի շուտ է գործում այդ աստվածային զորությունը։ Շատ-շատերս ասում ենք Աստված լույս է եւ նրա մեջ երբեք խավար չկա։ Դա ճիշտ է, ակնհայտ է։ Առաջի Հովանեսում ամեն տեղ Աստված լույս է։ Աստված նաև բժիշկ է, Աստված նաև ուժ է, եւ մենք 3 տարի Հիսուսի բժշկությունը տեսանք, ոչ մի անգամ վիրահատություն չկատարեց, ոչ մի անգամ տանակ չվերցրեց, սպրիչ չվերցրեց, մկրատ չվերցրեց, թելեր չվերցրեց, չկարեց, ոչ մի բան չարեց։ Խոսք, խոսք, խոսք։ Չկա մի տեղ, որ Հիսուս ինչ-որ մի ձևով կատարեց բժշկությունը, ոնց որ հիմիկվա բժիշկներն են կատարում։ Թող Աստված օրհնի հիմիկվա բժիշկներին ամեն ինչը ճիշտ անեն, իմաստությամբ շարժվեն եւ Աստծո գիտությամբ շարժվեն։ Բայց եթե մենք հավատացյալ ենք ու տեսնում ենք, որ խոսքով կատարեց, ու մեր Տերը խոսքով է կատարում, այսինքն ի՞նչ կանենք, վստահենք նրա խոսքին, որ ուժ ու զորություն ունի նրա խոսքը։ Երբեք նա չի տկարանում, նրա խոսքը ինքը չի տկարանում։ Խոսքը դա Հիսուս Քրիստոսն է։ Մեր հայկական ավետարանում Հովանեսի առաջի գլուխը գրված է սկզբից էլ բանը, ու մենք հետաքրքիրներն ա, որ այդպես սովորել ենք, ու ես
Սկզբից այդպես կարդացել էի, այդպես էլ սովորել էի, բայց հետո ասենք գերմանական ու մնացած ամերիկական թարգմանությունների մեջ գրած է սկզբից էր խոսքը, եւ խոսքը Աստծո մոտ էր, եւ խոսքը Աստված էր։ Մեր մոտ գրած է սկզբից էր բանը, եւ բանը Աստծո մոտ էր, եւ բանը Աստված էր։ Ես գտնում եմ, որ խոսքը դա ճիշտ բանա, որ գրված է, որ սկզբից էր խոսքը եւ այդ խոսքը Աստված էր։ Հիմի եթե մենք վստահում ենք Աստծո խոսքին, մենք վստահում ենք իրեն, եւ այդ խոսքը Հիսուս Քրիստոսն էր եկավ, ինքը խոսքով կատարեց իր բժշկությունները։ Ինչի խոսքով կատարեց բժշկությունները, որովհետեւ Ադամը եւ Եվան խոսքով խափնվեցին, Սատանան էլ եկավ իր չար գործը խոսքով արեց։ Օրինակ, Սատանան եկավ, խոսեց, հարցրեց, նրանց ասաց, չէ, չպետք է մահանաք, սենց պետք է լինեց, Սատանան էլ ուրիշ ոչ մի բան չօգտագործեց, խոսք օգտագործեց։ Դե եթե Սատանան խոսք օգտագործեց, իր խոսքը ուժ ու զորություն ու կարողություն ուներ, ամբողջ աշխարհը մեղքի մեջ լցրեց Ադամին ու Եվային էլ ստրկացրեց իր նրա ծերից իշխանությունը վերցրեց, մեր դերն էլ պետք է խոսքով կատարի ամեն ինչը, որ ցույց տա, դու որ խոսքով արեցի, դու կարծում ես, այդքան արած ամեն ինչը խոսքով ես չեմ կարա վերացնեմ, խոսքով չեմ կարա բժշկեմ, խոսքով ես չեմ կարա նրանց մեղքերը վերցնեմ։ Դրա համար Տերը խոսք պետք է օգտագործեր։ Եթե Տերը կար ու ստեղ Հիսուս Քրիստոսը մի հիվանդի պարկեցներ սեղանին ու սկսել վիրահատություն անել, այդ բժիշկներն էլ էին անում ի՞նչ տարբերություն։ Իսկ ինքը Սատանայի հետ իր զենքով կապեց, Սատանան խաբեց Ադամին ու Եվային խոսքով օգտագործելով, Տերն էլ ասաց, թե որ այդպես է, ես էլ խոսքով կբժշկեմ, խոսքով նրանց մեղքերը կվերցնեմ, խոսքով նրանց ամեն ինչից կազատեմ։ Այդ դրա համար ենք մենք Աստծո խոսքին դեր տալու։ Դրա համար մենք պետք է հավատանք նրա խոսքին։ Դրա համար մենք պետք է հավատանք Աստվածաշնչին, որ գրված է, որ նա բժշկեց, օձը գծեց, չթույնավորվեց, 4 օրվա մահացածին հետ կանչեց եւ այլն եւ այլն։ Պետք է հավատանք իր խոսքին։ Իսկ եթե ես իր խոսքին չեմ հավատում, ուրեմն ես Աստվածաշնչին չեմ հավատում, ուրեմն ես Հիսուսին չեմ հավատում, ուրեմն ես տեղ եմ տալիս կասկածամտությանը, տեղ եմ տալիս Սատանային, տեղ եմ տալիս փիղձ ոգիներին, նրանք էլ ինչ կուզեն կանեն։ Տուրը բացաներս կնանդներ ինչ են կուզեն կանեն։ Ես առաջի տեղը Աստծո խոսքը պետք է տենեմ, խոսքը, ինչ գրած է հավատան ու ինչ գրած է օգտագործել։ Ուստի սիրելի քույր եւ եղբայրներ, քաչալերվենք ու առաջ գնանք։ Մենք պայքարենք մեր թշնամու դեմ խոսքով, հիվանդենք խոսքով, իր խոսքով։ Հիսուս Քրիստոսն ու Սատանան էլ անապատում, որ իրար հետ խոսեցին, նորից խոսքեր, այդտեղ ոչ մեկը չտեսանք զենքերը, ոչ մեկը այդտեղ չտեսանք ավտոմատը, ոչ մեկը չտեսանք կալաշնիկով, ոչ էլ ռում։ Խոսք։ Խոսքը նայա, որ Աստու խոսքի հանդեպ հարգանքը նայա, որ օձը գծեց Պողոս Առաքյալին, պետք է մահանար քեշավելու չմահացա։ Աստու խոսքը ճիշտ ասում, Աստու խոսքը ուժ ունի, Աստու խոսքը զորավոր է։ Խոսքը նայա, որ հին գտակարանում կարդացինք, նրանց վրա էլ օձեր եկան, հարցարվեցին եւ նրանք կենթանի մնացին, ովքեր որ հնազանդվեցին ու հավատացին, որ եթե նայեն, կենթանի կմնան, հավատացին Աստու ասածին, հավատացին։ Խոսքը նայա, որ գրված է, որ Ղազարոսը 4 օրվա մահացած էր, համարյա ոտած էր, կենթանացավ, սաղացավ, ապրեց։ Խոսքը նայա, որ նրա վերքերով մենք բժշկվեցինք, ինչ հիվանդություններ ունենք, ու մենք որ հիվանդ ենք, նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Այդ իր խոսքը ասում է, կրկին գրած է իր խոսքը ասում է, ու մենք հավատում ենք։ Թող Աստու խոսքը գործի մեր բոլորի մեջ, ուժ ու զորություն տա մեզ, իմաստությամբ լսնի մեզ, հավատք տա մեզ, որ մենք հավատանք ու վստահենք իր խոսքին, սկզբից մինչև վերջ, ինչ որ գրված է։ Եկեք միասին աղոթենք, ու ես ուզում եմ, որ քաչալերվեք, ես ուզում եմ, որ հավատանք ու վստահեք, որ Տիրոջ խոսքը ուժ ունի, զորություն ունի, ու Տիրոջ խոսքը բժշկում է։ Երկնային Տեր Հայր Աստված Հիսուս Քրիստոս Սուրբ Հոգի, գոհություն ու շնորհակալություն ենք հայտնում քեզ,
քո հայտնությունների համար, քո զորավոր խոսքի համար, քո խոսքը ուժունի դեր, մենք հավատումը վստահում ենք, քո խոսքով մենք բժշկում ենք դեր, որ գրված է քո վերքերով մենք բժշկել ենք, ընդունում ենք մեր վրա, մեր հարազատների բարեկամների վրա, մեր երեխեքների, մեր շրջապատի մարդկանց վրա, դեր մեզ քաչալերի ու մեզ օգնի, որ քո խոսքը այն առավել մենք կարանանք տարածենք ու մենք կարանանք նաև մարդկանց քո խոսքը ներկայացնենք այնպես, ինչպես որ քո գրքում գրված է, հրաշքներով ու նշաններով, որպեսզի լսողը, եթե հիվանդ է, բժշկվի, իսկ եթե մեկը կործանված է, երբ վերադառնա, իսկ մեկն ու մեկն էլ, որ եթե մեղքի մեջ է, ապա աշխարհի դարձիկա փրկություն ունենա, թող դրանով փառավորի Հայրը, որդի եւ Սուրբ Օգին, այժմ եւ միշտ, հավիտենս հավիտենս, ամեն։ Թող Տերը օրհնի մեզ բոլորիս, քաչալերեցեք, ինչ որ ես կարդացի Աստվածաշնչից կարդացի, մի կասկածեք ու մի մտածեք, թե եթե ես Աստվածաշնչից դուրս ասած եմ ինչ որ մի բան, այդ դեպքում կարայք կասկածեք, իսկ եթե ես Աստվածաշնչից եմ կարդացել, այդ նույն Աստվածը սիրում է մեզ բոլորիս, ինչպես որ ինքը իր առաքյալներին է փրկել, այն մարդկանց է փրկել, ովքեր որոցից թույլատրված են եղել, մեկին էլ մահից յետապերել, նույնն էլ, այսինքն մեկին չի, Հիսուս ուրիշներին էլ մահից յետապերել, բայց այս 4 օրվա մահացածը դրա համար մենք ուսումնասիրեցինք, հիմի նույնն է Տերը կարող անի մեզ, եթե հիվանդենք, մեղածին, որ յետերես բժշկեց, մեզ կկարանա բժշկի ու բժշկի, փառք օրը, փառք օրը, փառք Սուրբ Օգին, թող Տերը օրհնի մեզ բոլորիս, ամեն։